Տոնական ողջույններ իմ տաղանդավոր փոքրիկ նկարիչներ, իմ հայ փոքրիկներ, եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է։ Սկզբից նշեցի տոնական հաղորդումը։ Ձեզ եմ ողջունում մուլտաշխարհի ամենաբարի նկարիչ Քերի մուլտիկնիկը, ձեր սիրված մուլտիպլիկացիոն հերոսները, մեր ապաչի ընկերությունը իր քաղցր զողիկներով, չիպսերով, գրեկերներով, արևածաղկի սերմերով հանդերձ և իհարկե տեսակցիկի ետևում գտնվող մեր ժամապահ Քերին։ Քանի որ ասացինք տոնական եթերը, Քերին մեզ երկար ժամանակ կտա, որպեսզի մեր տոնական մուլտիպլիկացիոն հերոսին նկարենք, սիրելի փոքրիկներ, նորից ու նորից Քերի մուլտիկնիկը շնորհավորում է բոլորիդ նոր տարին, 2021 թվականը, սպիտակ ցելիկի տարին, ես ասել եմ և համոզված եմ, որ ցելիկի տարին կլինի խաղության, երջանկության և առատության տարի։ Դուք ձեր սպիտակ թղթիկները, գունավոր մատիտները պատրաստվայք, անպայման ռետինե ջնջոց ունեցեք, որովհետև հենց այս պահին մենք նկարելու ենք շատ հետաքրքիր մի հերոս։ Մենք այս հերոսին անցյալ տարի ենք անդրադարձեցի լիփոքրիկներ, նկարել ենք ձնե մարդուկ, դահուկներով, այ հիմա նկարելու ենք շատ դյուրին ձևով ձնե մարդուկ, սիրելի փոքրիկ բարեկամներ, որ դուք ձնագնդիկներով պատրաստում եք։ Պատրաստ եք դուք հիմա։ Եթե պատրաստ եք, ես ձեզ շատ դյուրին ձևով սովորեցնելու եմ նկարել մեր այս տոնական ձնե մարդուկին, ձմեր պապիկի օգնականին։ Կարծում եմ մեր այս հերոսը ձեր նամակները արդեն հասցրել է ձմեր պապիկին, դուք նոր տարվա գիշերը ձեր նվերները ստացել եք, հիմա պետք է նկարել նրան։ Ինչ ենք անելու, թղթիկի վերևի ձախակողմյան հատվածում նկարելու ենք իհարկե մեր ձնե մարդուկի թիթիկը, գազարով իհարկե, եթե պատրաստում եք, դուք գիտեք, որ նաև թիթիկը գազարով ենք պատրաստում, այսպիսի մի պատկեր, սևիկները գազարի, այսպես։ Հիմա ինչ ենք անելու, առաջից ձնագնդիկն ենք նկարելու, իբրև գլուխ, այսպես։ Կորգծիկ, հատում ենք, շարունակում ենք, այսպես։ Ու կանգ ենք առնում, ինչու, հետո կասեմ թե ինչու, կորգծիկով վերջույթները կլորիկի միացնում ենք իբրև, այսպես։ Այստեղ նկարում ենք աչքերը, կիսակլորիկ, տեսակ, սևով կներկեմ, ձախակողմի հատվածում փայլիկ թողնելով, տեսեք, գծիկներ այստեղ, ժպտացող բերանիկ, այսպես, հիմա գլխարկն ենք նկարելու մեր ձնե մարդուկին, եթե հիշում եք անցած նկարում, մի այլ ձևի գլխարկ նկարեցինք, եթե չեմ սխալում, ձմեր պապիկի գլխարկ ենք տվել մեր ձնե մարդուկին, այս անգամ դույլից գլխարկ ենք նկարելու շերտիկ և դույլը, իբրև գլխարկ, տեսակ ինչ հեշտ ստացվեց, փոքրիկները երբ որ ձնե մարդուկին պատրաստում են, անպայման շարֆիկ են տալի, որպեսզի ձնե մարդուկները չմրսեն, թեկուզ եվ այն ձնագնդիկներով է պատրաստված, բայց գեղեցիկ լինելու համար մենք շարֆիկ ենք տալիս, հետո նկարում ենք կրծքավանդակի մեծ ձնագնդիկը, չենք միացնում գծիկը, որպեսի փոքրիկ ձնագնդիկով նկարենք նաև նրա ձերքը, այսպես, մյուս ձերքը փոքրիկ ձնագնդիկով այստեղ կնկարենք և հիմա մարմին է արդեն, փորիկը պետք է նկարենք ավելի մեծ ձնագնդիկով, սիրելի փոքրիկներ, օպ, այսպես, ոտիկներ, մեկ, երկու, գծիկով բաժանում ենք հատակը, ես հիմա վերցնելու եմ, տեսեք, սիրելի փոքրիկներ, իմ հաստ վարպետանց մատիտը, ֆլոմաստերը, ես ուզում եմ ցախավելով մեր հերոսին նկարել, այսպիսի մի գծիկ կանենք, մի քիչ ավելի կհաստացնենք, սա կլինի ցախավելի փայտիկը, սիրելի փոքրիկ բարեկամներ, այսպես, նույն ուղղությամբ, այս մասից, շարունակում ենք ցախավելի փայտիկը նկարել, և ցախավելի վերևի հատված արդեն, այսպիսի մի պատկեր, թելիկներով կկապենք, և
ավելի սախեր այսպես զիգզագաձև գծիկներով կարող ենք ասել իմ լավ բարեկամներ որ մեր տոնական այս նկարը ձնե մարդուկը ձմեր պապիկի օգնականը պատրաստ է այստեղ սարեր ձորեր եւ այլ եւ այլ եւ պետք է շատ դյուրին ձևով այն ներկենք իսկ ներկելու համար դուք արդեն գիտեք գաղտնիքը մեր լավագույն բարեկամ ապաչի հաղթեմ ձողիկներից, կրեկերներից, արևածաղկի սերմերից կամ ասենք թե չիպսերից, ես նախընտրում եմ այսօր պանրե չիպսը, խրթխրթացնում եք, կախարդական խոսք ասում եք ալբուլդը եւ շատ գեղեցիկ ներկում եք։ Հիմա, երևի վերևից կսկսեմ ներկելով իջնել մինչև ներքև, հա։ Ինչ ենք անելու իմ փոքրիկ բարեկամներ։ Ես ունեմ գլխարկը, դույլե գլխարկը։ Կանաչով ներկել։ Դրա համար ես վերցնում եմ բաց կանաչ մատիտը եւ մուկ կանաչ մատիտը, համարյա թե նման են իրար։ Ահա։ Ընդգծելու եմ գլխարկը։ Այ այսպես։ Որպեսզի պատկերից դուրս չգանք։ Ահա։ Ամենաչնկարող փոքրիկը հենց այս պահին կարծում եմ քերի մուլտիկնիկի հետ միասին։ Մեր այս հետաքրքիր հերոսի հիմա և կնկարի և կներկի դույլ է գլխարկը պատրաստ է կարող ենք սպիտակ թողված մասը և բաց կանաչով ներկել սիրելի փոքրիկներ և դեղին մատիտով իբրև փայլիկ լավ դեղինով կներկեմ ես այսպես ցախավելը շականակագույն մատիտն եմ վերցնելու ցախավելի ճյուղերը սախերը այսպես զուգահեռ գծիկներով ներկելու ենք։ Սպիտակ մասերը եթե մնում են ավելի լավ։ Հետո մենք դեղին մատիտով կերանգավորենք։ Շականակագույն մատիտով ներկեցիք սպիտակ թողված հատվածները ին փոքրիկ բարեկամներ, այ այսպես գեղեցիկ երանգավորելու ենք։ Շատ լավ է։ Հետո այն ինչն ենք ներկելու ապրես քիթիկը։ Իսկ քիթիկը ինչ գույնով ենք ներկելու, ինձ կարող եք ասել։ Ճիշտ է, նարնջագույն։ Մեկ-մեկ էլ ասում են գազարագույն, քանի որ գազարը միշտ այս գույնն է ունենում համարյա թե մեր իմացած գազարները։ Տեսեք, ես էլի ընդգծում եմ, եթե գծիկից դուրս եք գալիս էլի փոքրիկներ, դուք ռետինե ջնջոց ունեք ձեր ձեռքում, քանի որ ես յուղամատիտով եմ հիմա նկարում, ջնջելը մի քիչ, եթե սխալվում եմ, դժվար է։ Նարնջագույն մատիտով ներկեցինք, էլի ամենակախարդական դեղին մատիտով երանգավորեցինք և վերջ։ Հիմա ես ուզում եմ շարֆիկը ներկենք, ավելի գունեղ լինելու համար երևի թե այն կարմիր ներկեմ։ Ահա։ Շարֆիկի պատկերը, այսպես ես ընդգծեմ, սիրելի փոքրիկ բարեկամներ։ Նոր արդեն ձեզ հետ միասին կներկենք։ Այսպես ընդգծեցինք, հիմա ներկում ենք աջից և ձախից։ Սպիտակ մասեր եթե մնում են, ոչ չէ, իբրև փայլիկ ավելի լավ կաշխատի։ Տեսեք, համարյա թե մեր ձմե մարդուկին ավարտեցինք սպիտակ ձմե մարդուկ, բայց սպիտակը սպիտակ թղթից առանձնացնելու համար մենք պետք է նրան երանգավորենք։ Տեսեք, կլորացնելու համար ես ուղակի ձախակողմի հատվածը կապույտ մատիտով այսպես ընդգծում եմ։ Շրթունքը, կոպերը, այսպես, հետո թաթիկները, թե ձեռքերը, մարմինը, դուք արդեն տեսնում եք սիրելի փոքրիկներ, որ այն պատրաստված է ձնագնդիկներով, մեծ և փոքր, ընդգծեցիք, շատ լավ է, հիմա ես պետք է գտնեմ իմ փոքրիկ բարեկամներ, բաց կապույտ մատիտը, ուղղակի մեր ձնե մարդուկի դուրս, գծիկներից դուրս, պետք է բաց կապույտ մատիտով այսպես հեռվում գտնվող ձնե թմբիկները ընդգծեմ, դրանով նաև կընդգծենք մեր սպիտակ ձնե մարդուկին, տեսեք, շատ լավ եմ, անցնում ենք աջակողմի հատվածին, հիմա ընդգծելուց հետո արդեն պարս կդառնա ինչ գեղեցիկ ձնե մարդուկ եք դուք նկարել, սիրելի փոքրիկ բարեկամներ։ Մի այլ կապույտով, հիմա տեսնենք ինչ կապույտ ենք վերցնելու։
Ներքևի կալորիկը էլի դրսից այսպես երանգավորելու ենք։ Մեր սպիտակ ձնե մարդուկը կարծես թե արդեն պատրաստ է։ Սիրելի փոքրիկ բարեկամներ, սարերը, ջունապատ, երկինքը, դուք արդեն ձեր մանկական երևակայության սիրելի փոքրիկներ կարող եք արդեն ստեղծագործել հեռվում, երևնիներ նկարել, անտառներ եւ այլն եւ այլն։ Կոճակներ տամ, չէ՞։ Սև մատիտով կոճակներ կտամ քարից, այսպես, օփ։ Օփ։ Եվ օփ։ Վերջ։ Մեր ձնե մարդուկը պատրաստ է սիրելի փոքրիկներ։ Տեսեք, դուք կարող եք շատ դյուրին ձևով ամենաչնկարող փոքրիկը հետևել քերի մուլտիկնիկին եւ նկարել այսպիսի բարի, երեցիկ ձերից ձերքով պատրաստված, բայց հետո նկարված ձնե մարդուկ։ Տեսա, թե ինչքան հեշտ ստացվեց։ Ապրեք դուք այս նկարը քերի ամբողջությամբ ցուցադրի, որպեսզի փոքրիկները տեսնեն։ Իրենք իրենց թղթիկի վրա էլ կտեսնեն, ինչ երեցիկ ձնե մարդուկ են պատրաստել։ Ես պետք է նաև հիշեցնեմ մեր հասցեն, որպեսզի դուք ձեր նկարները, նկարած նկարները, ձեր բարեմաղթանքները, խնդրանքները ուղարկեք նամակի տեսքով քերի մուլտիկնիկին։ Մեր հասցեն հիշում եք։ Եթե հիշում եք, լավ է։ Հիմա ես կկրկնեմ այն փոքրիկների համար, ովքեր չեն հիշում մեր հասցեն։ Քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ, 2, ուզում եի 4 ցուցադրել, 2, Կենտրոն հեռուստաընկերություն մուլտիկնիկ հաղորդման։ Իսկ եթե ցանկանում եք կամ չեք հասցրել մեր այս հաղորդումը դիտել, ցանկանում եք մեկ օր շուտ դիտել մեր հաղորդումը կամ հետո դիտել, ուրեմն բաժանորդագրվեք մուլտիկնիկ YouTube-յան էջում։ Այսքանը այսօրվա համար։ Նորից ու նորից քերի մուլտիկնիկը շնորհավորում է բոլորի նոր տարին, 2021 թվականը, մեր սպիտակ ցելիկի տարին, որը պետք է լինի առողջության, առատության եւ խաղաղության տարի, դա համոզված եմ ասում, որտեղ ձմեր պապն է ինձ ասել։ Իմ սիրելի փոքրիկներ, հրաժեշտ եմ տալիս ես, հրաժեշտ եմ տալիս նաեւ տեսախցիկի ետևում գտնվող մեր քերին, մեր նոր ստեղծված ձնե մարդուկը, մուլտաշխարհի բոլոր հերոսները, իմ լավագույն բարեկամ ապաչի ընկերությունը եւ վերջ։ Շնորհավոր նոր տարի։ Կհանդիպենք հաջորդ հաղորդմանը։ Ալվուլդը։ Ես ներո։